Հայաստանի Հանրապետությամբ հետաքննիկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում օրերս բացահայտել է շուրջ 490 միլիոն դրամի ստվերային շրջանառություն։ Մասնավորապես օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի Ռուբինյանց փողոցում գործող Շինանյութի առևտրով զբաղվող ընկերությունը ապրանքներ վաճառելիս չի տրամադրում ՀԴՄ կտրոն, ինչպես նաև դուրս չի գրում համապատասխան հարկային հաշիվներ, ինչի արդյունքում խուսափում է առանձնապես խոշոր չափի հարկեր վճարելուց։ Օպերատիվ տվյալներն իրացնելու նպատակով ձեռնարկված համակողմանի եւ մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված օպերատիվ տվյալները հաստատվել են։ Մասնավորապես փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ 2022-ից 24 թվականների ընթացքում ընկերության կողմից թաքցվել է շուրջ 490 միլիոն դրամի իրացման շրջանառություն։ Ձեռք բերված փաստական տվյալների հիմքով կատարվել է պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկ, ըստ որի պետությանը պատճառվել է շուրջ 155 միլիոն ՀՀ դրամի վնաս։ Դեպքի առիթով հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մակսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վարույթի շրջանակում կատարվել են խուզարկություններ, արգրավել քրեական վարույթի համար կարևոր նշանակություն ունեցող փաստաթղթեր, համակարգիչներ եւ էլեկտրոնային կրիչներ։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։